prestij median ne shkajacnum. Բարև ձեզ, հարգելի դիտողներ, այսօր Տիժ մեդիայի հիմք հաղորդման հերթական թողարկումն է և մենք հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ, երաժիշտ, ստեղծագործող Եղիշե Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հրավերը, ժամանակ գտաք հյուրընկալվել հիմք հաղորդմանը։ Պարոն Պետրոսյան, ես ձեզ հետ այսօր կուզեի զրուցել վերջին մեր երկրի ներքին կյանքի հետ կապված զարգացումների մասին։ Արդեն 2022 թվականին մենք մտանք բավականին այսպես ակտիվ պրոցեսների տարածաշրջանային, որին մեր երկիրը նույնպես մասնակցություն ունեցավ, և սպասվում են հանրային նոր զարգացումներ ըստ Բևեռի հայտարարության։ Եկեք հերթականությամբ անդրադառնանք այս հարցերին։ Նախ կուզեի ձեր տեսակետը և ձեր այսպես գնահատականը տալ մեր մասնակցությանը Ղազախստանում տեղի ունեցած այս իրադարձություններին և այնուհետև խոսենք դրան հաջորդած մեր սահմանում տեղի ունեցած միջադեպին Գեղարքունիքի մարզի հատվածում, այնուհետև կանցնենք մյուս հարցերին, խնդրեմ։ Ճիշտն ասեմ, մի քիչ պարադոքսալ վիճակ է, որ երբ որ մեր սահմանները պաշտպանված չեն, այդպես կարելի է գնահատել, որովհետև որտեղ ուզում, ինչ խնդիր ուզում առաջացնում են, գալիս են առաջ հետ են գնում, այս իրավիճակում զորք ուղարկել Ղազախստան, ինչքան էլ ուզում է լավ գույներով դա ներկայացվի, դա Ղազախստանի ներքին գործներ և ընդհանրապես այդ մերելացին հապկը, լեշը հանել ցույց տալի փրթե դա ինչ-որ գործող կառույց է, և ընդ որում որոշում ընդունողն էլ թարսիպես հենց Հայաստանին բաժին ընկավ, և Շոյգուն էլ Պուտինին բանից զեկուցելուց ասում էր, որ Հայաստանը շատ արագ թղթարարությունը պատրաստեց և այլն, և այլ մի քիչ զավեշտ է հիշացնում։ Ես կարծում եմ այդ կառույցը, որը Ռուսաստանի արբանյակների կառույցն է, այսինքն նրա ազդեցության ոլորտի և նրա կամքը կատարող ինչ-որ կառույց է, և բնականաբար այստեղ Ռուսաստանը որոշեց ափալ-թափալ խցկվել Ղազախստան, համ աչք վախեցնելու համար արևմուտքին, քանի որ այնտեղ գիտեք ուլտիմատիվ ինչ-որ խոսակցություններ է գնում, սրանք ուզում են ցույց տան, որ իրենք ասիչ դեռ բան են, կշիռ ունեն դերակատարություն, հա, կշիռ ունեն, և խոսք պետք է ասեն, և այդ խոսքի հետ հաշվի պետք է նստեն, նրանք էլ ասում են գնա քո շրջապատը գտի, ուզում էր ցույց տալ, որ ինքը ծանրակշիռ երկիր է, բայց տես մի անգամից հրահանգ եկավ, դուրս եկեք ընդեղից, և դուրս են գալիս, այսինքն սա էլ չաշխատեց, որովհետև ստեղ արդեն միացավ, ես կարծում եմ, նաև Չինաստանը, Չինաստանի համար անընդունելի էր դա, որովհետև անմիջական հարևան երկիր է Ղազախստանը, և բավականին լուրջ ներդրումներ կան այնտեղ չինական կողմից, և այս ինտերվենցիան, ես անունը ինտերվենցիա եմ դնում, ինչքան էլ ասում եմ, ուզում եմ լավ գույներով, խաղ, ապահ, չգիտեմ ինչ, այս ինտերվենցիան նրանց սրտով չէր, և բնականաբար արևմուտքն էլ պետք է պաշտպանել Ղազախստանի ինքնիշխանությունը, և շատ էլ պարզ էր, որ այստեղ բանի հարց չկար, արտաքին ինտերվենցիայի հարց չկար, հարցակման հարց չկար, ինչպես Հայաստանում, որին այդ նույն մերելացին հապկը բացարձակ ոչ մի ռեակցիա երբեք չի տալիս, անգամ հիմա, երբ որ մերոնք ներկայացնում են իբր թե, քանի որ իրանք էին ղեկավարում, իրանք կազմակերպել, եփա ցավի ծիծաղն է գալիս, Պուտինը որոշեց և գնացիք, վերջ, Փաշինյանը պետք է որոշեր հապկի զորքեր շարժեր իր 70 հոգով կամ 100 հոգով, չէ, այստեղ անընդհատ մենք գործ ունենք մանիպուլյատիվ ինֆորմացիոն
հոսքերի հետ եւ անընդհատ ինչ որ միշտ ֆեյք ինֆորմացիաներով փափուկ բարձ դնելով մեր ժողովրդի գլխի տակ անընդհատ մեր երկիրը տանում են դեպի անեյություն, հա, այսպես ասեմ, այսինքն երկրի ինքնիշխանության պակասեցում, երկրի որպես գործոն դադարեցում, այս ընթացքի մեջ ենք ու վաղուց արդեն, վաղուց ենք այս ընթացքի մեջ և այս իզոլացված վիճակը դեռ շատ մեր քթից կբերի։ Նշեց Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը, որ սպասում են ապացույցների, թե ինչ ահաբեկիչներ էին կամ այդ ինչ մեծ վտանգ էր Ղազախստանի կայունությանը սպառնում, որ այդպիսի ձեր խոսքերով ասած ինտերվենցիա հապճեպ կատարվեց, և օրերս էլ ԱՄՆ կոնգրեսական մի շարք կոնգրեսմեններ ներկայացրել են նախագիծ, օրինագիծ, որով պետք է Ուկրաինան դառնա ՆԱՏՕ պլյուս կարգավիճակով երկիր։ Սա նրանք բացատրում են Ռուսաստանին զսպելու, Ռուսաստանից սպասվելիք ագրեսիան զսպելու, Ուկրաինային ավելի արագ ընթացակարգելով կարողանալ տեխնոլոգիաներ և ռազմական օգնություն տրամադրել, նաև ինչպես ձեր խոսքում ֆեյք պրոպագանդայի մասին խոսեցիք, այս օրինագիծը բավականին համալիր է և օրինագծով առաջարկվում է նաև $150 million $2022 թվականին հատուկ հատկացնել Եվրոպական ազատ ռադիոկայանին։ Մյուս որոշումն էլ դուրս եկավ, $500 million-ի չափով, որով պետք է սովետական, այդպես է նշված է, սովետական պրոպագանդայի այդ կեղծ բանի դեմ չեզոքացվի։ Ռուսաստանը առանց մտածելու զորք մտցրեց և հնարավոր է, որ չուզենա դուրս գա, չնայած որ նշում են մեկ-մեկանի օրից մինչև 1-2 շաբաթվա ընթացքում պետք է հարկ զորքերը հետ քաշվեն, հնարավոր է ռուսները այնտեղ երկար մնան։ Իսկ չեք կարծում, որ արևմուտքը հավաքական հատուկ Ղազախստանում ուշադիր կլինի այլևս, որովհետև կա փորձագիտական շրջանակներից տեսակետ, որ սա ինչ-որ պատահական մի բան չէր և ամենևին ինչ-որ խուլիգանություն կամ հանցագործներ չէին դուրս եկել փողոց, և կա ղազախական ժողովրդական ընտրություն շարժումը, որի գաղափարները ի դեպ շատ նման են ազգային ժողովրդական բևեռի այսպես գաղափարներին կանմանություն, և գործելավոչն է նույնպես համադրվում, այս նշված շարժումը տարիներ շարունակ մարդկանց ապացուցել է, որ երկիրը թալանված է, կոռումպացված ամբողջ բուրգը կառավարման, և երկրի հարստությունները մի քանի ընտանիքներ են տնօրինում Նազարբայևի ընտանիքների գլխավորությամբ։ Այս շարժման ղեկավարներից հայտնի Մուխտար Աբլյազով, նախկին էներգետիկայի Ղազախստանի նախարը, ով այժմ կարծես թե Փարիզում է բնակվում, ասում է, որ սա չի կանգնի և մենք մարդկանց հետ 4 տարի շարունակ աշխատել ենք, այդ ինֆորմացիան հասցրել ենք, և այլևս Ռուսաստանը չի կարողանալու ոչ Բելարուսում, ոչ Ղազախստանում, ոչ մի հետ սովետական երկրում պահել դիկտատորական ռեժիմներ։ Սրան հակառակ Հայաստանը ժողովրդավարական հնարավորություն ունենալու 18 թվականից սկսած և այժմ էլ անցյալ տարի չնայած ամբողջ այս մեր ձախողումներին և սխալ ընթացքին, Կրեմլի հպատակ ընթացքին, հրավիրվեց Հայաստանի ղեկավարը ժողովրդավարության միջազգային ֆորումին, և Ադրբեջանը, Թուրքիան ու Ռուսաստանը ներկայացված չէին։ Մենք այսպիսի հապճեպ և պետականավնաս քայլ կատարեցինք։ Դուք ինչպես եք տեսնում, հնարավորություն կա դա շտկելու, թե այս իշխանությունների օրոք անհույս է և պարտադիր պետք է այս ամենը կատարվի նոր իշխանությունների օրոք, նոր փոփոխություններից հետո։ Մեր շփումները ցույց են տալիս, որ արևմուտքում կա գիտակցումը, որ Հայաստանի իշխանությունները չեն սպասարկում
հայ ազգի կամ հայկական պետականության շահը, դրանք գիտեն, նրանք ունեն ինստիտուտներ, որոնք անալիզ են անում, որոնք ուսումնասիրում են, թացը չորից զատում են եւ այլն եւ այլն։ Սա քաչ հայտնի բան է, եւ նրանք բնականաբար միշտ իրենց ուղերձներում, եթե նկատել եք, միշտ ժողովրդին առանձնացնում են Հայաստան պետությանը եւ նրա ժողովրդին, այսինքն անպայման նրանք դա շեշտում են, չեն ասում, նրանք չեն դիտարկում, օրինակի համար Նիկոլ Փաշինյանը դա Հայաստան է եւ վերջ, չեն դիտարկում, ինչպես նաեւ չեն դիտարկում որևիցե պոստսովետական տարածքում որևիցե մի լիդերի, որը պետությանը հավասար, ասենք, քաշ պետք է ունենա, ինչ որ դրված էր այդ պոստսովետական այդ օլիգարխիկ բաներում, հա, համակարգերում։ Պարզից պարզ է։ Եվ դուք մի բան ասեցիք, որ նման էր, ասենք, այդ ժողովրդական ուղի շարժմանը, շատ-շատ պարզ է, դրանք ակսիոմատիկ բաներ են, իրենք նույնպես նշում են պետք է ազգային ազատագրական պայքարի միջոցով ազատվենք, այո, պետք է այդ քրեա օլիգարխիկ համակարգը փոխելու համար պետք է անպայման անցում այն ժամանակաշրջան, որովհետև անհնար է միանգամից, հենց այդպես է ներկայացնում, ասում եմ, ես լինելու եմ անցումային ժամանակաշրջանում կառավարության առաջնորդը կես տարով, այնուհետև այո, այդ սրանք ոնց չի որ պետք է շատ մեծ խելք ունենալ դա գիտակցելու համար կամ դա այդ որոշման գալու համար, համակարգը այդպես է, A-ից B, որոնք շատ իրար հակառակ, այսպես ասած, բաներ են, հարթություններ են, հա, պետք է մի անցումային պերիոդ, այս A-ից այն A-ը գնալու համար դու պետք է ինչ-որ ժամանակ լողաս, եւ այդ լողալու ընթացքում կազմակերպես մյուս ափի արդեն հասնելուց հետո գործունեությունը։ Սա շատ պարզ բան է, եւ ես կարծում եմ, ինչպես մեր երկրի համար, նաեւ մյուս պոստսովետական երկրների, պրիբալտիկան վաղուցա արդեն դուրս եկել այդ ճնշումներից, իմիջիալուց ասեմ, ՆԱՏՕ-ն առաջարկեր արել նաեւ Ֆինլանդիային եւ Շվեդիային, եթե նրանք ուզում են, կարող են դիմել ՆԱՏՕ-ի անդամ դառնալու համար, այսինքն նրանք վտանգը զգում են, այս տարածաշրջանում կա երկու խուլիգան երկիր, մեկը Թուրքիան, հա, որ իրենց խուլիգանի պես են պահում էլի, եւ Ռուսաստանը, Ռուսաստանը պատկերացնում եք, բաց տեքստով ասում է, որ պոստսովետական երկրներում պետք է լինի միայն իր ազդեցության բանը, տրամաբանությունը, եւ նրանք իրավունք ունեն, հա, սա հակամարտկային, հակաօրինական, հակաիրավական, այս ու սա իլուր աշխարհի ասպում, այսինքն նույնն էլ են Էրդողանն, չէ, այսինքն այս երկու այս տարածաշրջանում այս երկու խոլիգաններին սաստելու կարիք կա, եւ ոնց որ թե Բայդենի վարչակազմը այդ գիծը բռնել է եւ անպայման հետեւական գնում են, հա, հետեւական գնում են, Տրամփը ահագին թույլատրեց Ամերիկայի դիրքերը աշխարհում, եւ պարզ դարձավ, որ որտեղ որ դեմոկրատիայի եւ այս օրինականության պաշտպանությունը չի լինում, խառնում է իրար, եւ պետք է այդ ձեռքը լինի, մեր երկրում էլ պետք է այդ ձեռքը լինի, մեր երկրում էլ պետք է լինի անցումային ժողովրդավարական դիկտատուրա, ու ես ի նկատի ունեմ կամքի դիկտատուրա, որպեսզի մենք կարողանանք ի վերջո հավաքենք մեր բոլոր այս հնարավորությունները եւ հիմք դնենք մեր կայուն զարգացման համար եւ մեր ազգային երազանքներին եւ իրավունքներին տեր կանգնելու համար, մենք պետք է իրոք կամք դրսեւորենք, մեր մեջից հանենք վախերը, իսկ վախենալու շատ բան ունենք, այս հարևաններով, այս տնտեսությամբ մենք իրականում շատ անհանգստանալու բան ունենք, բայց դե ես սիրում եմ ասել, ճանապարհը կանցնի քայլով, եթե տրամադրվել ես ինչ-որ մի տեղ հասնելու, պետք է այդ քայլերը տանես, այո, պետք է քայլերը տանես անպայման։
Պարոն Պետրոսյան, ես պատահական չնշեցի Ղազախստանի ժողովրդավարական ուղի շարժման եւ ազգային ժողովրդական բևեր շարժման նման մոտեցումները, այստեղ ինչն է ուշագրավ, որ շարժման ղազախական շարժման ղեկավարության կողմից շատ շեշտակիորեն կարևորվել է կենսամակարդակը Ղազախստանում աշխատող մարդկանց եւ մարդկանց կարողացել են ապացուցել գործնական իրատեսական հարթությունում ապացուցել, որ նմանատիպ ընկերություններում աշխատող եվրոպական աշխատակիցները, միջին աշխարհում աշխատողները Ղազախստանի $350 աշխատահարցի փոխարեն ստանում են $2,000 ավել, ավելի բարձր մենեջեր պաշտոններում մինչև $10,000 եւ կարողացել են անընդհատ այս ճշմարտությունը քարոզելով, լուսաբանելով իրողությունները մարդկանց մեջ հնարավորությունը տեսանելի դարձնել ավելի լավ ապրելու եւ ավելի արժանապատիվ ու գնահատված։ Ղազախստանում նույնպես եղել է խնդիր, որ ազգաբնակության 90%-ը սովետական սահմաններից դուրս չի եղել եւ չի պատկերացրել ինչպես է կյանքը քաղաքակիրթ ազատ աշխարհում։ Հիմա երբ որ բևերը այս ամենի մասին ապագաղութացման ինքնիշխան պետականություն ունենալու եւ անցումային կառավարություն, լուստրացիա իր հիմնակետերը տարուց ավել է շատ ինտենսիվ կերպով ամեն հնարավոր միջոցներով քարոզում է եւ փորձում է տեղ հասցնել մեր ազգաբնակցությանը, մեծ հատվածը կարող ենք ֆիքսել, որ չէր կարողանում դրա իրատեսականությունը պատկերացնել։ Շատ լավ է, որ կա նման մոտեցում նաև ոչ մեզանից շատ հեռու պետությունում, ոչ այլ մոլորակում, այլ հենց այդ սովետական երկրում, եւ հիմա Բևերի կողմից կարծում եմ, որ պետք է շեշ դրվի հենց մարդիկ ինչը ինչով են փոխելու, երբ որ հրաժարվեն, այո, Կրեմլա հպատակ մի համակարգից ապազգային եւ ընտրեն ազգային համակարգ կառավարման, ազգային պետականություն սկսել կառուցել, ինչպես են իրենց կյանքի հետ կապված հարցերը լուծվելու եւ ինչպես է իրենց կենսամակարդակի վրա դա ազդելու, որպես կյանքի մեջ կենսափորձ ունեցող անհատականություն եւ հիմնադրել եք դուք ընկերություն, ունեք այսինքն ձեռնարկատիրական ընկերություններ, ձեռնարկատիրական եւ բիզնես գործարարակ աշխարհին նույնպես ծանոթ եք խնդիրներին ու դժվարություններին, ձեր պատկերացմամբ որ այն կարևոր կետերը առաջինը պետք է ազգային պետությունում տնտեսական ուղղվածության դեպի քաղաքացին, դեպի երիտասարդ ներդրողը, գործ սկսող ընտանիքը, երիտասարդ կամ անհատը առնի պետությունը իր կողմից, որպեսզի թեթևացնի քաղաքացու բերը եւ կարողանա հույս արտնասնել այդ դժվար անցումային ընթացքը հաղթահարելու, քանի որ այդ հաղթահարելուց հետո բոլորս հասկանում ենք, որ կլինի իրոք բազմապատիկ ավելի հեշտ եկամուտներ կուտակել, հարստանալ եւ ավելի հզոր ու անվտանգ երկրում ապրել։ Խնդրեմ ձեր նկատառումները։ Ազգային պետության համար կարևորագույն բաղադրիչ է, որ կրթական համակարգը 100%-ով վերանայվի։ Ես գնահատում եմ, օրինակ, ֆրանսիական կրթական համակարգը, բարձրագույն կրթությունը, որը անվճար է, բայց անհնար է առանց սովորելու դու դիպլոմ ստանաս, քթիցդ կգա, դու 10 անգամ կարող ես դուրս մնաս նույն կուրսում, փորձիր նորից։ Նենորը Նիվզորովն էր ասում, որ ասում էր ամեն գյուղում մի քանի 100 պալիտոլոգ ունեցող ազգոնց է հանդորժում։ Այս մեջ Փաշինյանը եկել ղեկավարության։ Այսինքն կողքից երևում է, որ մենք ինտելեկտուալ եւ մտքի առումով այլ տրամաբանության տեսակ ենք, եւ մեր պետության խնդիրը պետք է լինի գեներացնել մեր ժողովրդի մեջ կրթական կրթության վրա հենվելու եւ ազատ ստեղծագործելու այդ հնարավորությունը,
Պետությունը պետք է սպասարկի այդ ազատ ստեղծագործելու հնարավորությունը։ Ես մարդիկ գիտեմ, որոնք աշխատում են օրինակ բանի հավերժական շարժից ստեղծելու վրա ու սենց մի փոքր բանի համար ամիսներ են ծախսում, բայց սրանք գիտական բաներ, կարող է այդ ընթացքում այլ բան է ծնվում։ Հասկանում եք, պետք է նախ որոշում կայացվի, որ մեր ազգին պետք է զորով, շարով կրթել ճիշտ։ Պարտադրաբար։ Այո։ Ոչ թե թողենք ով ինչ ուզում է, այդպես ընթի։ Կրթել ճիշտ, պետք է լինի շատ խիստ կրթություն։ Եվ ամեն մի անհատը, որ գյուղում ուզում է լինի, իսկ գյուղերում մենք գիտենք, որ հնարավորություն չկա, մարդը որպեսի, ասենք երաժիշտը ենթադրենք, հա, Արամ Խաչատուրյանը ծնվել, չգիտեմ, որ գյուղում, ծափին տակ օրինակ, հա, ո՞ս պետք է իմանան, այս մարդու տաղանդը, պետք է, այսպես ասած, ինվենտարիզացիա արվի և տեսնեն, որտեղ ինչ շնորհքի մարդիկ կան, դրանք փորձել գեներացնել տարբեր խմբակներում, հա, որպեսի որևիցե մի մարդ անտեսված չմնա, չնկատված չմնա, ունի սպորտի հատկություն, թե գիտելիքի հատկություն, մաթեմատիկական, թե արվեստի մեջ, մի խոսքով, ասենց պետք է անընդհատ ծաղկակաղ արվի, և ամենակարևորը մեր մոտ պետք է լինի շատ արդար մթնոլորտ, մեր ժողովրդի ծաղկման համար արդար մթնոլորտը օդի պես, թթվածնի պես կարևոր բան է։ Մենք ամբողջ կյանքում բողոքել ենք անարդարությունից։ Երբանից սկսած, անընդհատ մենք բողոքում ենք, որտեղ ուզում եք կանգնեք, ում հետ ուզում եք խոսեք, մեկ, երկու բառ, հաջորդը անարդարության թեման է շոշափում։ Դրա համար այստեղ ստեղծել արդար մթնոլորտ և ազատ գործելու մթնոլորտ, ժողովրդը չի գնա արդեն, եւ էլ չեմ ասում, խելացի մարդիկ պետք է ղեկավարեն մեր տնտեսությունը, կոմպիտենտ մարդիկ, որոնք ունեն իդեա, որոնք ունեն նպատակ, որոնք ունեն պատասխանատվություն, որոնք գիտակցում են իրենց պարտավորությունը օգտակար լինելու իրենց երկրին, այս պարագայում մենք ոչ արտագաղթ կունենանք, կունենանք ներգաղթ, էլ չեմ ասում, բանի այս արդար վիճակը մարդկանց նոր գործերի կմղի, նոր ստեղծագործական վիճակի կմղի, նոր ստարտափեր եւ այլն մարդիկ ուզում են, ընդ որում մեր ժողովրդի մոտ այսպիսի մի հատկություն կա, չկա մեկը, որ իրեն չի պատկերացնում նախաձեռնողի կամ արժանի, կա այդ ավելցուկ կա այստեղ, ինքնագնահատականի ավելցուկ կա, դա պետք է ուղղել ճիշտ հունի մեջ, թող փորձեն մարդիկ, թող փորձեն, բայց այդ փորձելու համար կարևոր գրավական է կիրթ լինելը, անգրագետ մարդու փորձը ոչինչի չի տալու, նա մաքսիմում պետք է իր համար լավագույն ստատուսը լինի, ասենք տաքսի քշել է, հա, դրա համար հիմա կրթություն չենք տվել, ամբողջ աշխարհում ինչքան տաքսիստ կա, տեսնում ես հայերեն, հետո խցանում է լինում, ասում են տնտեսական աշխարհություն կա, շատ անելիք կա, երբ որ ես շատ հաճախ եմ մտածում, թե օրինակի համար ինչից արժի սկսել եւ այլն, չնայած մենք այդ քայլերի հերթականությունը բևեռով արդեն մենք տվել ենք, հա, եւ շատ ենք մտածել, թե ինչից հետո պետք է լինի, մենք պետք է արդարությունը վերականգնենք, բայց այդ ընթացքում մենք այս անցումային ժամանակաշրջանում պետք է կարողանանք ճիշտ հիմքերը դնենք, անբեկանելի հիմքերը, դա համանդրությունն է, հա, դա մեր այս գործակալական ցանցի բացահայտումն է ի վերջո, աղքատ երկրում այնքան գործակալ կարաս ունենաս, հասկանում եք, այս քայլերը անելուց հետո մենք կարող ենք միայն երկիր կառուցելու մասին
խոսք բարձրացնել։ Եթե մենք սա չենք անում, առանց անցումայինի հիմա սա գնաց նայեկավ, ոչինչի չենք հասնելու։ Ընդ որում շատ խիստ կոնտրոլ պետք է լինի մեր մեդիայից տարածվող այս պրոպագանդիստական ինֆորմացիաներին։ Սրանք շեղում են մեր ժողովրդին, սրանք խափում են մեր ժողովրդին եւ անընդհատ քաշում են իրենց գործակալական ցանցին պարտադրված ուղություններով, հա։ Դրա համար է ժողովուրդը ասեն շվարած չգիտի, որ արդեն ոչ մեկին չի վստահում, չի վստահում։ Ինքան են իրա խափել, ինքան սուտ են խոսել, ինքան խոստում են տվել ու չեն կատարել, որ ոչ մի ասում, ոչ մեկին չեմ վստահում։ Հա, լավ, ինչ որ մարդիկ հասկանում են, որ դա չի կարող բացարձակ ճշմարտություն լինել, հա։ Գոնե փոքր մասը հասկանում է, որ կարելի է եւ մարդու անցած ճանապարհ նայել, մարդու վարք նայել, հա։ Ես ամեն ինչը կարևոր է, բայց դա այն հասարակ ժողովրդի բաժինը չի։ Այսինքն մենք ընդամենը այդ հասարակ ժողովրդի կրթություն չստացած ժողովրդին պետքա տեր կանգնի մեր մտավորականությունը, պետքա սիրով տեր կանգնի, ոչ թե առհամարի կամ անտեսի, չէ, մեր համար ամեն մի հատիկը մի գանձ է։ Մենք չգիտենք, պետք է մի հատ նրան լավ միջավայրում փորձենք, տեսնենք ինչ է տալիս նա եւ անպայման կտա արդյունք։ Մենք սրան պետք է ձգտենք։ Այս ձև է թեթև սոլիկների իշխանությամբ, հա, այս անհայրենիկ մտածելակերպով, այս վախկոտ մտածելակերպով սրան նրա, չգիտեմ ինչը, ոտքը համբուրելով մենք երկիր չենք կարող կառուցել։ Եվ էլ չեմ ասում ես կողքի քոչվորները սենց հաթաթայով ամեն օր մեր հետ խոսում են, սա անթույլատրելի բան է, պատասխան տվողը չկա, հասկանում եք, իսկ պատասխանը պետք է տա Հայաստան պետությունը իր ինստիտուտներով, իսկ ինստիտուտների գլխին դրել են մարդկանց, որոնք բանի պետ չեն, ընդհանրապես բանի պետ չեն։ Ինչ է նշանակում, օրինակի համար, նախարարի խորհրդական դնել 23 տարեկան կամ 20 տարեկան ինչ-որ մի դեռահասի, ինչ խորհուրդ պետք է տա դա, չէ, երբ որ կան մարդիկ, որոնք պրակտիկա ունեն, ճամփա ունեն անցած, նրանք կարող են խորհուրդներ տան։ Այստեղ այնպեսի տպավորություն է, որ բանանք է ձեռքները, եկեք միասին քարկտիկ խաղանք, դե Չեմ նինա լուրջ մի հատ մենք չենք որոշողը, ոնց կարծեն ու տենց էք շարժում։ Այս սենց մենք երկիրը անընդհատ տանուլ ենք տալիս և պատերազմից հետո էլ անցավ արդեն տարի ու կես համարյա, մենք ոչ մի դաս չենք քաղել, ոչ մի բան չենք արել մեր անվտանգությունը ավելի ուժեղացնելու համար, քաղաքական պայքար չենք տարել աշխարհով մեկ այս ամեն ինչը սաստելու, մեղադրելու, ինչի՞ չէ, դատապարտելու համար։ Դուք նշեցիք, որ լուրերով, այսպես կոչված լրատվամիջոցներով և ինֆորմացիոն պրոպագանդայի գործիքներով պահում են ժողովրդին մոլորության մեջ, ապակողմնորոշում են։ Եվ հենց այստեղ, երբ որ բևերը հիմնավոր և այսպես ծանրակշիռ փաստարկներով և դրույթներով բացատրում է, փորձում է ամիսներ շարունակ, տարուց ավել, փորձում է այդ ամենը ժողովրդի մեջ մասայական դարձնել, պատի է դեմ առնում իր քարոզով և իր լուսավոր չական աշխատանքով, որովհետև նրանք անընդհատ այդպես պահում են մարդկանց ալոյին հանել, բլոյին բերել այս բանի մեջ, այսինչ նախարի տեղակալին փոխել, մյուսին բերել են ինչ մարզից նշանակել նախարի տեղակալ, բացահայտել, որ
դավաճան է, բայց չեն կարող դատել, որովհետև Ռուսաստանի քաղաքացի է, չեն կարող դատել, որովհետև հասցրել, փախցրել է, փախել է, մի խոսքով, եւ ժողովրդին կարողանում է զբաղեցնել, մինչեւ դատախազին էլ մեդալ տալիս ուրիշ երկրի, զբաղեցնել, այո, այսպես բուրբարային եւ դեղին մամուլի ոչի անմակարդակ իրենց քարոշչությամբ ժողովուրդն է ժամանակ անցնում է, հետո գալիս է ինչ-որ եղանակը փոխվում է, մի կերպ ձմեռն է անցկացնում, հետո մի կերպ պատրաստվում է, որ իր գործը անի գյուղացին, հա, քաղաքացին իր տունն է պահում, եւ այսպես կարողացան, այո, դուք շատ ճիշտ շեշտեցիք, արդեն 4-րդ տարին 18 թվականի իշխանապողությունից հետո մուտք գործեցին, եւ պատերազմից հետո տարի ու կես ժամանակ է անցել, եւ ոչ մի լուրջ դաշ չեն քաղել, դրա ապացույցն է նաեւ Ալիևի այսպես հոխորտանքը, որ մենք շատ աչալուրջ հետևում ենք, հայերը ինչ պաշտպանական ու անվտանգային գործերով են զբաղվում, ոչ մի լուրջ բան չկա, եթե հանկարծ լուրջ բան նկատենք, մեր ներուժը բավականացնում է, որ տեղում կչեզոքացնենք։ Սրանից գանք ավելի պարզ դրա համար հարթություն, օրինակ սովորական փոքր ձեռներեցությամբ զբաղվող իր ընտանիքի հոգսերը հոգող մարդը անարդար է համարում, ինչպես դուք նշեցիք, անարդարությունը միշտ եղել է մեր ազգի և թերևս հանրության կարևոր խնդիրը, բանաստեղծներն են դրան անդրադարձ է, ասում է, ինչպես կարելի է, որ ես իմ փոքր կրպակով նույնպես եմ պետության առաջ եւ հարկային եւ տուգանքները, հա, եթե չկատարեմ պարտավորությունները հարկային, եւ մեծ, ասենք, սուպերմարկետն է, եւ մարդու դժգոհությունը արդարացի է, երբ որ ինքը նել է տուգանվում կտրոն չտրամադրելու համար, այսպես շատ չարչրկված հարց է, բայց բառացիորեն քաղաքացու օրինակն եմ վերում, նույն չափով, ասենք 100 000 դրամ, եւ մեծ սուպերմարկետը մարդը անարդար է դա համարում, որովհետեւ պետք է մի կես ամիս աշխատի, որ այդ 100 000-ը կարողանա, այնինչ մեծ սուպերմարկետը կարող է կես ժամում է այդ 100 000 դրամ շրջանառություն անում։ Հիմա Բևերը կոնկրետ իր դրույթներով, երբ որ բացատրում է, թե ինչ որակի պետականություն ուզում ստեղծի, կրթված, ինչպես դուք նշեցիք, եւ քաջատեղյակ մարդկանց համար պարզ է, որ այս հարցերը ենթադրում են, որ լուծվելու են, համակարգային նոր վիճակ են կունենալու եւ լուծելու են, սակայն դժվարը հենց այստեղ է, կարծում եմ, որ դեռ Բևերը մեծ այսպես զանգվածներ չեն միանում, որ իրենք չեն կարողանում հասկանալ, որ կոնկրետ իրենց խնդիրները ինչպես են լուծվելու եւ ինչպես են իրենք ավելի լավ ապրելու, անվտանգ, եւ պետությունը, ինչպես դուք ասեցիք, ոչ թե մահակը ձեռքին այսպես իրենց խանգարելու է, այլ ծառայություն մատուցողի դերում է լինելու, ստեղծագործող, փող աշխատող մարդուն։ Ինչպես եք պատկերացնում, ոնց պետք է Բևերը իր քարոշչությունը հետագա հանրային հրապարակային գործողությունները իրականացնի, որպեսզի այս դժվարին բարդ հարցը կարողանանք ավելի հաջող ձևով այս հարցը լուծել եւ համաժողովրդական աջակցություն ունենա, որովհետեւ այս վիճակից դուրս գալու միակ ճանապարհը դա արմատական համակարգային փոփոխություններն են, եւ թե հանապազորյահաց ցի հարցը լուծելու, թե սահմանում միջադեպերը բացառելու համար, այլևս բոլորին գրեթե պարզ է, որ այս ներուժով, այս ձևով չեն կարող լուծել, բայց նաև մարդկանց մեջ չի հասունանում եւ չի կարողանում դեռ ծիլ տալ այդ Բևերի ասած մոտեցումները, եւ Բևերի ձեռքը, այո, հազարավոր մարդիկ սեղմում են, բայց տասնյակ հազարներ ու 100 000-ներ չեն հաջողը դեռ։ Խնդրեմ ձեր առաջկա մոտեցումների ու ոչի փոփոխություն լինելու է քարոշչության մեջ, թե ինչ-որ նոր գործիքներ եք օգտագործելու։ Մեզ ընդառաջ է գալիս մեր իշխանությունների այս ապիկար քաղաքականությունը եւ դրանց որոշումները, դրսեւորումները սխալ-սխալի վրա, նրանք օգնում են, որպեսզի մարդիկ սկսեն համեմատել, թե ինչ ունեն եւ ինչ կարող են ունենալ։ Այստեղ շատ կարեւոր է մի բան,
Mi ban petka mer jovrti gitakutsyana menk anpayman hastsnenk vor khagagutyun ais taratsa shrjanum hnaravor e miayn haykakan hartsa arthar lutseluts heto ayl tarberak ais taratsa shrjanum khagagutyan batsarvum e yes shat em matatsel dra masin shat em matatsel menk es sahmannerov es ճնշված ու es քեղտված վիճակում մենք անհնար է որ կարողանանք պետությունը երկար դեռ պահենք մենք պետք է գնանք մեր հայկական հարցի օրինական պահանջատիրական հարցի հետևից թքած ունենալով Թուրքիան հզոր է, թե եսի մինչ է, թե ընդեղ Ռուսաստանը կա, աստեղ Ադրբեջանը կա, սրանք այսօր են, չէ որ կա վաղը չէ մյուս օրը, ընդհանրապես պետությունների և ազգերի ապագան դա տասնամյակներով, հարյուրամյակներով, դարերով, հազարամյակներով, մենք պետք է այդ երազանքը ոչ թե այսօրեական տեսնենք, այլ մենք հեռուն նայենք. Մենք պետք է մեր գիտակցության մեջ մտցնենք, որ մենք պարտավոր ենք ամեն մեկս տանել այնպիսի աշխատանք, որ ի վերջո կարողանանք մեզ համար ապահովել արդար ինքնիշխան պետության լինելիությունը և արդեն դրանից հետո մենք կբռնենք զարգացման ուղին, մենք Սյունիքից ենք խոսում, ես միշտ էլ ասում եմ, Սյունիքը դա Սուեզի ջրանցքին հավասար մի բան է, մենք պետք է առաջինը դա գիտակցենք, ինչն է խանգարում, որպես այդ Սյունիքը դառնա այդ նշանակության բան, ինքը գործնականում մտնի այդ դերակատարության մեջ, այո, խանգարում է իշխանությունների քաղաքականությունը, ուրեմն պետք է ստիպել փոխել, չի անում, պետք է փոխել իրանց, այսինքն մենք անընդհատ պետք է հետամուտ լինենք նույն իդեա ֆիքսին, նույն գաղափարին, մենք պարտավոր ենք ունենանք, այո, հա, ու չմտածենք վաղվա մասին, մյուսօրվա, մենք պետք է մտածենք շատ հեռուն, շատ հեռուն, անընդհատ հրեաներին օրինակ եմ բերում, ես չեմ ուզում այդ օրինակը կրկնել, շատերն են դա անում, մենք շատ հեռուն պետք է նայենք, որովհետև աշխարհը հարափոփոխ է, շատ բան է փոխվում, մենք ստատիկ վիճակում չենք, անընդհատ էներգիայի փոխատեղումներ է լինում, հնարավորությունների բաներ է բացվում, մենք պետք է, եթե մենք ունենք այդ նպատակը, այո, եւ ունենք այդ նպատակը, եւ մանավանդ որ ունենք նաեւ բավականին լուրջ կռվաններ մեր ազգի նկատմամբ իրագործված այդ այլանդակ վարքի առումով եմ ասում, դա ի նկատի ունեմ ցեղասպանությունը, չէ որ Թուրքիան ցեղասպանելով մեզ իր պետությունը կառուցել է հենց մեր արյան, մեր սեփականության և մեր իրավունքի վրա, մենք չպետք է հանդուրժենք դա, ուզում է 100 միլիոնանոց երկիր լինի, մենք չպետք է հանդուրժենք, մենք պետք է գնանք մեր նպատակի հետևից, մենք պարտավոր ենք մտածենք, որ արդարությունը ի վերջո հաղթելու է, չարը չի կարա անընդհատ մնա, ոչ մի հեքիաթ չի վերջացել բանով, չարի հաղթանակով, մենք պետք է այդ հեքիաթին հավատանք, բայց դա հեքիաթ չի, դա աշխարհի այսպես ասած ընթացքն է, ով համառորեն հետևում է իր երազանքին, իր նպատակին, նա հասնում է, պրիբալտները, Էստոնիան մեզանից փոքր երկիրը, մեզանից փոքր երկիրը, նրա այսօրվա նրա ՎՎՊ-ն Ռուսաստանից բարձր է, այդ պոստսովետական երկրների մեջ մեր շնչին բաժին ընկնող, շեշտենք, որ մարդիկ ճիշտ հասկանան, այո, շատ հրաշալի օրինակ վերեցիք, էստոնացիները 1.400.000 մոտավորապես բնակչություն ունեն և սովետի փլուզումից հետո
ավելի հարուստ կամ մեծ չեն եղել քան Հայաստանը, տարածքով էլ Հայաստանին մոտ երկիրեն, Արցախի հետ, եթե Հայաստանը ամբողջական դիտարկենք, Էստոնիան է մոտ 40,000 քառակուսի կիլոմետր և 2 միլիարդ դոլար 2010 թվականին բյուջե ունենալով 10 տարում, մինչև 20 թվական, ինքս եղել եմ Էստոնիայում և երկրորդում եմ ձեզ, նպատակ են ունեցել 10 միլիարդի շեմը հասնել, 9 տարվա ընթացքում 11.9 միլիարդ էին հասել, այսինքն գերակատարել էին, Եվ հիմա Էստոնիայի առաջկա 5 տարվա թիրախը դա Ֆինլանդիայից ոչ պակաս մասնագիտական ներուժին աշխատավարձ վճարելն է, որպեսզի միգրացիա մասնագիտական չլինի։ Գներն էլ Հայաստանից մեծ հաշվով Երևանի գներից չեն տարբերվում, բայց նվազագույն կենսաթոշակը ասեմ, որ 600 եվրոից է սկսում, պատկերացրեք, եթե մեր երկրում նվազագույն կենսաթոշակը լիներ 300 և ավել 350-60 000 դրամ, ինչպիսի կենսամակարդակ կունենայինք։ Ուղղակի էստոնացիները ձեր նշած այո նպատակը ունեն, նրանք շատ կարևորում են հիմնավոր կրթությունը, հիմնադիր նախագահը ակադեմիկ է եղել Լենարդ Մերին, և ռուսների հարևանությամբ, իդեպ 130 կիլոմետր է ուղիղ գծով Սանկտ Պետերբուրգից Էստոնիայի սահման, բայց մարդիկ չեն վախենում, որ իրենց ռուսը կուտի, իսկ ռուսը չի թաքցնում, որ ուզում է իրենց ուտել։ Եվ պետություն են կառուցում, IT ոլորտում նույնպես համաշխարհային առաջատար դերակատարություն ունեն, այնպես որ պարոն Պետրոսյան, լիովին համակարծիք եմ ձեր հետ, եթե վախենալը օգներ, զգուշանալը օգներ, ամենաապահովը դա գառների և այսպես ճագարների կյանքը կլիներ, բայց ասում եմ, որ գառներին ամենաշատը վնասում են չոբանները և չոբանի շունը, դրա համար վախը չի փրկելու մեզ Թուրքից, ինչպես ճիշտ նշեց պարոն Պետրոսյան կամ ռուսից, միակ տարբերակը, որ մենք կարողանանք այս ճաշից դուրս գալ, դա մեր հավաքական նպատակները պետք է լինեն։ Եվ մեր երազանքը, մենք պետք է հետևենք դրան։ Կրթությունն ու մշակույթը պետք է ազգի մեջ սերմանվի պարտադրաբար։ Դրանք պարտադիր ազգին առաջընթացի համար հիմնակարային ոլորտներ են։ Հաղորդումը հիմք է կոչվում և ավանդական հարցը, որն է ձեզ ազգային պետականության կարևորագույն հիմքը, եթե կարելի է ազգային գաղափարախոսությունը։ Մենք մինչև հիմա գաղափարախոսություն չունենք, մենք մինչև հիմա չգիտենք Արցախը Հայաստան է թե ոչ, ես հավաքական մենքի մասին եմ խոսում, մեր դուրս եկեք մեր ժողովրդի մեջ հարցեր տվեք ու կտեսնեք, որ կողմնորոշված չեն, դա լավ է թե վատ է, անկախնա լավ թե սապոգի տակ ապրելը, այսքան պետք է ի վերջո կողմնորոշվել, կողմնորոշվելու համար պետք է ժողովրդին անպայման հրամցնել ազգային գաղափարախոսություն, այս մեծությունը ամեն ազգ չունի այսպիսի մի անհատականություն, մի կերպարում այդպիսի, որի մեջ լինի այդքան փիլիսոփայություն, այդքան գիտելիք, այդքան ռազմական գիտելիք, այդքան ազգի արմատները ուսումնասիրել, այսինքն սենց մեծություն ունենք, դեռ մենք պետք է փնտրենք, թե ինչ անենք, կա, պետք է ուղղակի սա սերմանել, սա ամրացնել և ամենակարևորը ժողովրդի մեջից հանել վախը, այդ ադրբեջանական զինվորը, այդ մարսկոյ կոցիկի տեղ, որ հիմա ներկայացվում է, այս պրոպագանդայի արդյունքն է, դրանք են նույն տղեկներին, որոնք փախնում էին 90-ին։ Նույնիսկ այս մեր վիճակում թուլացած տեսնում ենք, որ երբ որ մեր տղաները չեն նահանջում և հակահարված են տալիս, վնասներ են պատճառում և դիրք էին Գեղարքունիքի մարզում ոչնչացրել ադրբեջանական։ Պարոն Պետրոսյան, 2022 թվականն ենք մուտք գործել և կուզեի ձեր կողմից որպես ազգային դաշտում ծանրակշիր գործունեություն ծավալող ուժի ներկայացուցիչ, հանրային ազգային ճանաչված անհատականություն, ձեր ուղերձը հղեիք մեր ժողովրդին և թերևս ամփոփեինք հաղորդումը։ Մի վախեցեք, մտածեք, որ դուք եք ամեն ինչի որոշիչ
ուժը, դուք կարող եք փոխել ձեր աշխարը, ձեր պետությունը, ձեր ապագան, ձեր խաղաղությունը դուք եք ապահովելու, բայց միայն նրանից հետո, երբ որ դուք կունենաք ազգային գաղափարախոսությամբ լեցուն և անկախ պետականություն, սրան պետք է ձգտենք, բոլոր մնացած այդ զարտուղի ներկայացվող ճանապարհները կամ այդ խաղաղության դարաշրջան եւ այլն, դրանք փուչ բաներ են, փուչ, սուտ, մանիպուլյատիվ մտքեր են, մենք միայն հայկական հարցը արդարացի լուծելուց հետո կապահովենք մեզ համար խաղաղության դարաշրջան, ել չեմ ասում դարաշրջաններ, սա մեր գլխավոր ձգտումը պետք է լինի, մենք պետք է հետևենք մեր իդեային։ Շնորհակալություն պարոն Պետրոսյան, հետարքիր և բազմաբովանդակ զրույցի համար։ Սիրելի դիտողներ, այսօր հիմք հաղորդման հյուրն էր ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ, հանրաճանաչ ստեղծագործող Եղիշե Պետրոսյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ հաղորդման։